ժողովուրդ, ուրեմն հելեք, չես պատկերացնում պայմանները, ժողովուրդ, սաղդ ասում եմ, ոչ մի բան չարին, այն եղած մնացած երեխեքները, ովքեր որ մնացել էին ընդե, մեծ մասին արդեն ոչնչացրել են, այն մնացած մասին գերի հնտարի արդեն չգիտենք մարդ մնացել է, թե չի մնացել ողջ։ Այսօրվա դրությամբ, այս պաշտպանության բանակի հրամանատարներին, որ մի ամիս առաջ ասում էինք, մի բան արեք, մարդ ուղարկեք, այդ երեխեքին հանեք այդ տեղից, այդ երեխեքը մեղք են, այդ երեխեքը կոտորվելու են, թուրքերը վարյան չկա թողեն, հանգիստ մի բան կանեն։ Մինչև հիմա ոչ մի բան չարեցին, մինչև արդեն երեք այսօր վիդեոները թուրքերը կսեցին մեր երեխեքով։ Պաշտպանության նախարարություն, գնացեք հենց հիմա, ինչքան մարդ կա սաղդ, գնացեք ազգու տակով, գերդաստանով սաղդ հելեք, հենց հիմա գնացեք պնե, գնացեք գենշտաբ, պնե նախարարին իր գենշտաբի հրամանատարի հետ, օրնիկի հետ, թո հենց հիմա անմիջապես բռնեք, բերեք ստե, թոգան պատասխանը տանք այն է նստե, մի քիչ առաջ մենք ամեն ինչ ինչ-որ ստե պետք էր, ինչ-որ մի հատ արել ենք, քայլեր արել ենք, բայց այս ստեղ հենց հիմա ժողովուրդ հելեք, սաղովի զանգեք, ով լսում է, ով տենում է, արագ տեմպո, առանց մի վարկյան հապաղելու երեխեքին, վարի տվին, սաղին, մնացածին էլ, այսօր մի բուռ հող են արդեն բերում երեխեքից, մարդ չի մնացել, երեք 11 հոգի երեխա են սպանել, ոչնչացրել, էդի հլը որ տենում ենք, ինչքան էլ կա որ չենք տեսել, ժողովուրդ ծավներ տանեմ, հենց հիմա հելեք ու գնացեք պնը, պնե նախարարին, ուրդից ուզում ալնի գետնի տակից է լնի, քանդեք, հանեք է տրան, այն մյուսներին էլ ինքը եթե ասի, ես նոր եմ եկել, այն հնին բռնեք բերեք, ես կարոջի ես, ես օնիկին վեկալեք, այդ որ հրամաններ ատ ուստալի լոփո լոփո, հելեք արեք ստե, արա պատասխան տվեք, այ ուրոդն էր, մտել եք մկան ծակը 100 թումանով եք առ, արա այ կենթանին էր, արա այդ բորենիներ, հելեք արեք ստե, արա այդ ձեր վարչապետի հետ միասին, հելեք արեք պատասխան տվեք, արա այսօր արդեն 64 հոգի կեսը հող են, արա մի քանի ոսկոր, մի հատ տոբրակի մեջ մի հատ ընտամենը ոսկոր էր դրած, արա հելեք արեք, էսը մի քանի օրից էդ էլ չեմ բերելու, արա մնալու ենք անգերեզման, արա գնացեք այդ ղախմի տուլեքին վերցեք բերեք, էլ ներող կլնեք, մայրեր, քույրեր, որ կֆուրեմանում էլ չեմ դիմանում, գնացեք այդ տականքներին բերեք ստե, թոգան կայնեն հենցտե ու պատասխան տան, թոյթան հենց իրանք, իրանց երեխեքին տանեն, գցեն ընդ մերոնց տան մեզի, արա հելեք արեք ստե, այ համբալներ, ինչքան ուզում է կակեբեով ընձի մեսեջ անեք, ինչ անեք, թե ես չեմ խելոք մնալու, դուք ինձի չեք կարա բերանս փակեք, այ ուրոդն է, հելեք հենց հիմա արեք ստե, գնացեք այդ ժողովուրդ ցավները տանեմ, հելեք գնացեք հենց հիմա պնը, գնացեք գենշտապ, օնիկին, վաղարշակին վերցեք, այն Փաշինյանը կգա, չի գա, դա արդեն ինքը գիտի, ես բեսամ գույնը գցած այս քանի օրա, ավելի ես գույնը գցելու, արա առանց գերեզման ես մնալու, արա մերնես գերեզման հետ, քանդելու եմ, տանեմ, կծեմ կենտանիների դեմայի համբալ, մերար գալու եմ գերեզման հետ, քանդեմ, քեզի հանեմ, տանեմ, կծեմ, խոզի կեր անեմ, այ ուրոն, ոնց որ դու այսօր երեխեքին արեցիր, արա կենտանու կեր, արա հելեք հենց հիմա ժողովուրդ գնացեք, էլ համբերություն չկա, էլ հատավսակ, ոչ մի համբերություն չկա, մի ամսվա մեջ մի հատ սպեց խումբ չուղարկեցին, մի հատ հատուկ խումբ չուղարկեցին այդ երեխեքին հանելու, մինչև հիմա սպասում ենք, թե կարողա մեկնու մեկին հանեմ բերեմ, ոչ մի բան չեն արել, բացարձակ ոչ մի բան, լրիվ են որ ասում էի այս ընդ ամտերության են մատնե, այդ երեխեք այդ մարդիկ իրանց կյանքը տվեցին, որ այսօր դառնան խոզի շակալիկեր, հասկացում եք ինչ եմ ասում, գնացեք, հենց հիմա գնացեք պնը, հենց հիմա գնացեք գեշտապ, այդ օնիկին ասեք, արա այդ որ ասում ես գերի չունես դու ուտե, որ դիակ չունես ուտե, արա բա ոնց էր են Տոնոյանի զամը, ասում ես ունեմ ու առա կտամ, հենց քո Տոնոյանի զամներ ասում, արա ունեմ ու առա կտամ, բա դու ոնց ես ասում, այ փուց են որ չունես, դուրս տեղ Արսեն, բոլորդ ինձ ճանաչում եք ժողովուրդ, եթե բոլորը չէ, շատերը ինձ գիտեն, գիտեն որտեղ եմ աշխատում, որտեղ եմ ապրում, ուրեմն ստեղի պաշտպանության բանակից սկսել եմ, մինչև Երևան հասնելու եմ,
մեր երեխեքի արունը այդ 100 հոգի երեխեք ովքեր որ կային հիմա հատ-հատ իրանց դիակներն են բերում ուրեմն ես պետք է ընկնեմ բոլոր ուրեմն սպեցնազ մանգամ ռազվետկա խնդրեմ աղաչեմ որ թաքուն գնան մտնեն երեխեքին գտնեն որ կարողանան մի ձև հանեն բերեն ամսից ավելամարդ եմ մանգալի չեմ ուզում ոչ մեկի ընտանիքը դժբախտացնեմ ռիսկերի չեմ գնում բայց պաշտպանության բանակին ու նախարարներին զգուշացրել եմ ես անձամբ ես եմ զգուշացրել այսօր ստեղի ՊԲ-ից արդեն մի 10-20 րոպե առաջ ընդեղից եմ ջարդը սկսել հասնելու եմ Երևան բոլորդ բռնվեք ձեր երեխեքին եթե կարում եք Հայաստանից հանեք մեր երեխեքի արունը ոչ թե ձեզնով ոչ թե զգուշացնում եմ, ոչ թե վախացնում եմ, անելու եմ։ Ձեր երեխեքի արունով մեր բոլոր երեխեքի արունն եմ լվալու։ Եթե մեկն ու մեկը կարա ինձ կանգնացնի, ես գտնվում եմ հիմա Ստեփանակերտում Արմենիա հյուրանոցում 416 սենյակում, թող գան։ Ես Արմեն Կարլենի Գալստյանն եմ։ Հարգելի ծնողներ, հարգելի ժողովուրդ, բոլորին, հայտարարեք, Ես ամեն ինչը քաղաքական չի, ես ամեն ինչը վրեժա։ Ես վրեժարու եմ։ Ես ծնող եմ, իմ երեխու վրեժն եմ լուծելու բոլորից։ Իմ համար ոչ մեկ գոյություն չունի։ Ոչ նախագահ, ոչ վարչապետ, բոլորը իմ համար մեռած են, իրենց ընտանիքներով հանդերձ։ Ով դեմս հելավ մորթելու եմ, կտապորեմ սաղին։ Ոչ մեկից չեմ վախենում, իմ գերդաստանը մեծ է, իմ շրջապատը մեծ է, ինձի խպին իմ են մյուս աղբերն է գալու, մյուս աղբերս խպին մեն մյուսն է գալու, բոլորը բռնվեն, բոլորը, ինչքան ղեկավար մարդ կա, մեկ է զգուշացնում եմ բոլոր են 17 կուսակցություններին, հանգած մեզի չխառնեք ես ամեն ինչին, մինչև այսօր ոչ մեկը մեր երեխեքի համար, Այդ ցույցերի համար այ 5000 դրամանոց տուզիկներ մեր երեխեքի համար ոչ մեկը չեք բարձաձայնե ոչ մեկը վիզ չեք վերցրե որ մեր երեխեքին անեիք ձեր գործը բերեիք ապացուցեիք որ մեր երեխեքին հանելու էիք այդտեղից մենք բոլորը ձեր կողը կկանգնեիք էլ փողոց դուրս մի եկեք արայ ոչ խառներ ինձ կյաժ են ասում Այ 5000 դրամանոց, այ պոնչիկ պերաշկի ուտող տուզիկներ, արա, լսում եք, արա, մեր երեխեքին օրական, մորթած են բերում, արա, այ ոչ խարի ծնունդներ, ես էլ հերթով սկսելու եմ այդ պատասխանատուներին, ոչ թե շարքայիններին, այլ ձուգը գլխից եմ բռնելու, պատասխանատուներ ձեր բալեկին փախցրեք, ես ձեր բալեկին մատաղ եմ անելու, ձեր շեմերի առաջ, Էց կան բան ժողովուրդ ջան, Մեկա, փախցնեք էլ, գետնի տակից էլ լնենք, մեր կյանքի համար մեկ նպատակն ելնելու էս վրեժը լուծել։ Այն որ խոսքա, չէ, Հարունը Արունով են լվում, այդի արվելու է։ Մեր կյանքի իմ համար մեկ կյանքի նպատակն ելնելու է վրեժ խնդիր ելնել մինչև վերջ։ Ոչ մեկը չեք կարել, ուզում եք տարեք ծեծեք, ուզում եք տարեք ինչ ուզում եք արեք։ Էդի տրանով չեք կարա, դուք ավելի կվատացնեք ձեր վիճակը, լավ հիշեք ինչ եմ ձեզի ասում։ Էդ ձեր արարքներով դուք ավելի կվատացնեք, մինչև հիմա հանգիստ խոսում էի, մինչև հիմա հանգիստ լայֆ էի մտնում, հանգիստ բոլորիդ ասում էի միջոցներ ձեռնարկեք, միջոցներ ձեռնարկեք, բայց դուք ոնց որ ես դեմից ասում էի, որ դուք ոչ մի բան չեք անում, քանի որ ես իրավիճակը մենակ ձեռատալի ձեզ, մենակ դուք եք դրանից օգուտ ստանում, Էդի մնում եմ էլի էդ իմ կարծիքին, էլի մնում եմ ձեր կարծիքին, դուք պրոստը վախենում էիք ձեր վիճակից, ձեր կարգա վիճակից, ձեր ես քաղաքական վիճակից, ուր էլ փախնեք, ուր ուզումա փախնեք, ընես չի, որ հողը պտի քանդեք մտնեք, որ չկարնան գտնենք, բայց էդ կգտնենք, ուր ուզում եք գնացեք, ուզում եք հելեք լուսնի վրա, ուզում եք հելեք մարսի վրա, մեկը գտնելու ենք, Որդ է ուզում է սաղ տեղերն էլ ազգել կա, բարեկամ էլ մի տեղից մի օր ծլելու եք, 10 տարի հետո լինի, էլի երևացիք, էլի մորթելու ենք, հասկացաք ինչ ենք ասում, ձեր գերդաստաններով սաղիտ պտի մորթենք, որ դուք ես ցավը զգաք, որը որ մեզի պատճառեցիք, ու ես արդեն
այսքան վաղ մեզ այսեն սենց քտներից ես բռնած տարակ բերիկ ստուցն դեղրգիկ այս մեկին ղրգիկ, այն մեկին ղրգիկ, հերթով մարդ եք ուղարկում, որ մեր գլխի տակ փափուկ բարձ դնի, մեզի համոզի, մի քիչ էլ օր շահեք, արա հարա հասկացեք, այդ ձեր օրերը շահելով մեր երեխեքի կյանքից տարակ, արա ձեր օրերը, արա երեխեքի կյանքի հաշվին ձեզի ստեղծեցիք չգիտեմ ինչ իրավիճակ, արա դուք հասկանում եք, որ դուք բորենի եք, շակալ եք, արա դուք տականք եք, դուք մարդ կոչվելու իրավունք չունեք, արա դուք այս սրա համար պատասխանեք տալու 100%, ժողովուրդ ոնց ասեցի գնացեք վաղարշակին օնիկի հետ, վեկալ եք տնիցա, տեղաշորի մեջիցա, չգիտեմ որդիցա, կաբինետի մեջիցա, մտեք հանեք է դրանց ու բերեք ստե, թո հելնեն իրանք անձամբ, հելնեն էթան էտ ամեն ինչը կատարեն, սյո, հելեք գնացեք, նորություն կլնի, խաբար արեք, շուտ վրազ իմանանք ինչ ենք անում, որտև ստե արդեն լրիվ կանտրոլի տակից իրավիճակը հելավ, մենք էլ համբերություն չունենք, էլ սպասելու հնարավորություն չունենք, մենք էլ վիճակից ենք այս վիճակից, արդեն վերջ, համբերությունը հասավ, թափավ, սյո, բաժակը լցիկ, արա, թափիկ, դե դուք էլ սմսամի ռաս խլոբի վզբուզից է, ձեր եփաս ճաշնը դուք էլ ուտելու եք, քթով, շան քթով եք ուտելու, այսպես լակելու եք, արա, շամպես լակելու եք, արա, ժողովուրդ գնացեք, ինչ ասեցի գնացեք, մի բան արեք, այդ դրանց վեկալեք, բերեք ստե, թող գան այս հարցի պատասխանները տա, ուրիշ մարդ չկա, ոչ Արայիկ Հարությունյանը կարա այս հարցի լուծումը տա, ոչ Վեսովսկի ՊԲ-ի հրամանատարը չի ենթարկում երկրի նախագահին, ՊԲ-ի հրամանատարը ենթարկվում է ՊՆ-ին, նախարարին, դե եթե ինքը այսքան վաղ 15 ոչի բան չարեց, դե թող գան իրանք իրանց վերադասներով, իրանց ենթականերով այս հարցի պատասխանը տան, վերջ, շուտ տարածեք։